տարին համապատասխան են տանում։ Տեսեք, պարոն Սիմոնյան, արդեն մեկ շաբաթ է, որ գրեթե մեկնարկել է Վաղարշապատի ընտրությունների քարոզարշավը, ինչ կասեք։ Քարոզարշավը գնում է հարթ, քաղաքացիների մոտ կա վախի մթնոլորտ, որոնք տեսախցիկների առաջ չեն ուզում խոսել, քանի որ բոլորը ունեն աշխատանք, այս իշխանությունը այնպիսի քաղաքականություն է որդեգրել, որ բոլոր ընդդիմադիր ուժերին աջակցողներին ազատում են պաշտոններից, ազատում են աշխատանքից, վախի մթնոլորտով մենք գնում ենք մեր քարոզարշավը, մենք գնալու ենք հաղթանակի, մենք գնալու ենք հաղթանակի, մեր ոչ մի խոչընդոտի դեմ մենք կանգ չենք առնելու, լինի անձրև, լինի քամի, լինի ձյուն, լինի թե Նիկոլ Փաշինյանի բռնազավթած քաղաքական իշխանությունը։